ովելինելու հաջորդ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Մամուլում շրջանառվում են տեղեկություններ, որ դրսից ուղարկելու են Քիմ Քարդաշյանին։ Հայաստանի Հանրապետության նախագահը ով կլինի, սա հարց է, որը տանջում է բոլորին եւ շատ քիչ անուններ են շրջանառվում։ Գրեթե անուններ, որոնց նախագահ լինելու հավանականությունը 0 է, բայց իշխանությունը հնարավոր է նրանց դնի նախագահի թեկնածու։ Օրինակ Խաչատուր Սուքյասյանը կարող է լինել իշխանության կողմից առաջադրվող նախագահի թեկնածու։ Ովքեր են ավելի արժանի եւ ովքեր կարող էին իրոք լինել իսկական նախագահ։ Արմեն Սարգսյանը ուներ մեծ կապեր եւ ընդհանրապես նա իր աշխատանքով ունեցել է ամբողջ աշխարհով մեկ լավ համբավ։ Ինչևիցե նա հեռացավ եւ պետք են Հայաստանին նման մարդիկ։ Նաեւ համացանցում կատակում են, որ նախագահ բերենք դրսից։ Իսկ ովքեր կլինեն դրսից մեր նախագահները։ Խոսում են Քիմ Քարդաշյանի, Սերժ Թանկյանի մասին, խոսում են մի շարք տարբեր այլանձանց մասին, բայց արդյոք նրանք կհամաձայնեն գալ եւ ապրել Հայաստանում, զբաղեցնել պաշտոն։ Իսկ քաղաքականությունը անշնորհակալ գործ է։ Ուրախանում եք, բայց չգիտեմ ով կլինի Արմեն Սարգսյանի իրավա հաջորդը։ Իսկ ես մտավախություն ունեմ, որ կբերեն մեկին, ով պաղպաղակ ուտելու փոխարեն կզբաղվի գործով, բայց այն գործով, որը չի բխում ազգի շահերից, ու այդ ժամանակ Իրանի կտանք ինտելեկտուալ, թեկուզև պետության գործերին անհաղորդ նախագահի կառավարման օրերին։ Եվ ի վերջո, չեք դիտարկելու Սարգսյանի ինչեսրած հրաժարականի պատճառը, որպես հավանականություն։ Ամեն վարկած ենթադրում եք, բացի նրանից, որ իրոք հնարավորություն չի եղել նման սահմանապակ պայմաններում աշխատել։ Բազմաթիվ անգամներ ականատեսեն եղել, ոնց են իշխանությունները անտեսել երկրի նախագահին, հարկ չհամարելով խորհրդակցել կառավարագույն հարցերի շուրջ, տեղակպահել երկրի համար առանցքային նշանակություն ունեցող որոշումներ կայացնելուց առաջ։ Ես այդպես էլ չհասկացա, որն է դրամաբանությունը պարլամենտականի ու նախագահականի միջև, քանի որ չտեսա տարբերություն, թե նախագահականի ժամանակ էին միայնձնա որոշումներ կայացնում ու իրագործում, անտեսելով ժողովրդի կարծիքը, թե հիմա ապրենք, տեսնենք։ Բայց ես կանխագուշակում եմ, որ նոր նախագահի նշանակումը մեզ կապշեցնի հետ գրություն, ու անկեղծ ասած, ոչ մի կրիմինալ բան չեմ տեսնում նախագահի պաղպաղակ ուտելու մեջ երեխաների հետ։ Թե ինչ եք սարքել այդ թեմայից հառամի տեղը, չեմ հասկանում։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Մարկ Հովանիսյանը։ Իշխանության գործողությունները հստակ պարունակում են քրեական օրենսգրքի 27-րդ գլխի բոլոր հանցագործությունների հատկանիշները։ Լրագիրը ըմի զրուցակիցն է իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանը, Տիկին Ալավերդյան։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչները հայտարարեցին, որ առաջարկությունների փաթեթ են ուղարկել Ադրբեջանին, ըստ որի առաջարկվում է զորքերը հայլային եղանակով հետ քաշել։ Ինչու պետք է Հայաստանի զորքերը հետ քաշվեն, ինչ վտանգի պարունակում այս գործընթացը։ Նախ ես պետք է հստակեցնեմ, այս իշխանությունը Հայաստանի իշխանությունը չէ, այս իշխանությունը ամբողջովին իրականացնում է վաղուց պլանավորված Հայաստանի որպես պետություն ոչնչացման ծրագիրը։ Ձեր հարցի պատասխանը տրված է ԵԱԿ-ի ձեռնարկի մեջ, որը կոչվում է միջպետական սահմանների սահմանազատում և սահմանագծում։ Այստեղ հստակ գրված է, որ այդպիսի գործողությունները պետք է նախև առաջ տեղի ունենան քաղաքական լայն քննարկումների արդյունքում։ Դա չի արվել, և մենք հասկանում ենք, որ քննարկումները տեղի ունեցել այլ պետության քաղաքական ուժերի և քաղաքական շրջանակների հետ։ Երկրորդ, այնտեղ հստակ գրված է, որ այս գործընթացում պետք է ընդգրկվեն ինչպես մասնագետներ, այնպես էլ համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, որոնց հետ անմիջապես առնչվում են այս խնդիրները։ Համոզված եմ, որ դա քննարկվել է, բայց ընդգրկվել է մյուս կողմի՝ Ադրբեջանի տեղական և պետական իշխանությունների ներկայացուցիչները։ Նախորդ տարվա դեկտեմբերին հայկական զորքերն արդեն հետ են քաշվել, եթե դարձյալ նահանջ լինի, ինչ է դա նշանակում և ինչ պետք է անել։ Մենք ոչ միայն դեկտեմբերին ենք նահանջել, մենք նոյեմբերին ստորագրությամբ հայտնվել ենք մի իրավիճակում, երբ կառավարության ներկայացուցիչը ստորագրել է այդ նույն երկակողմ հայտարարության մեջ ընդգրկված կետը, որը վերաբերվում է նրան, որ կողմերը մնում են այնտեղ, որտեղ կանգնած էին։ Եթե մինչ այսօր ընդդիմությունը կամ հասարակությունը չեն կարողացել դատի տալ այդ պաշտոնը զբաղեցնող անձին, քաղաքացի Փաշինյան Նիկոլին, ապա դա միայն և միայն նշանակում է, որ այդ գործընթացը այսօր եւս շարունակվում է, ընդ որում շարունակվում է միջազգային հանրության համաձայնության ներքո։ Եվ ես կոչում անում ոչ միայն խոսել Ռուսաստանի մասին, այլ բոլոր այն պետությունների և միջազգային կազմակերպությունների մասին, որոնցից մենք վերջին ժամանակներս ստանում ենք հորդորներ, խոստումներ և գործողություններ, ինչ-ինչ գումարներով և ծրագրերով օգնելուց մնացած Հայաստանին, և չեն խոսում Արցախի մասին։ Դրա համար ես ասում եմ, ընդդիմության գործողությունները բոլորովին բավարար չեն, մեր իրավական և ակադեմիական համայնքների գործողությունները բարձրաձակ բավարար չեն, և արդեն 1.5 տարի է, ես առաջարկում եմ կազմել հասարակական կամ քաղաքացիական տրիբունալ կոչվածը, որտեղ կհավաքագրվեն բոլոր այն տվյալները, որոնք վկայում են, որ իշխանության գործողությունները հստակ պարունակում են քրեական օրենսգրքի 27-րդ գլխի բոլոր հանցագործությունների հատկանիշները։ Այդ գլուխը կոչվում է «Սահմանադրական կարգի և պետական անվտանգության դեմ հանցագործություններ»։ Այս մասին գրում էր Լրագիր ԵՄ-ը։
Որպես վարչապետ, թե հատկապես որպես նախկին լրագրող, որքանով է ձեզ համար ընդունելի ձեր կուսակից պատգամավոր Վահագն Ալեքսանյանի ազգային ժողովի ամբիոնից լրագրողներին վերբալ մարմնավաճառներ անվանելու հայտարարությունը։ Չեք պատրաստվում քայլեր ձեռնարկել նրան կարգի հրավիրելու ուղղությամբ որպես քաղաքական թիմի ղեկավար, և ինչ կանեիք դուք, եթե լինեիք լրագրող կամ խմբագիր։ Գիտեք, նախ ես կարծում եմ, որ Վահագն Ալեքսանյանի արտահայտությունը կամ ելույթները պետք չի կոնտեքստից կտրել, որովհետև նա բոլորովին ուրիշ բան է ասել, և նա անդրադարձել է հենց այն պրոբլեմատիկային, որի մասին քիչ առաջ խոսում էինք, և բռնության քարոզին է անդրադարձել, ապօրինության քարոզին է անդրադարձել, և եթե ես լինեի լրագրող, նկատի ունեմ գործող լրագրող, որովհետև ես եմ լրագրող մասնագիտությամբ, ես այդ հայտարարությունները ինձ չէի վերագրի, եթե ես լրագրող եմ և իմ մասնագիտությանը ծառայում եմ ազնիվ, առաջին հերթին։ Եվ երկրորդը, ընդհանուր առմամբ մենք նաև այդ պրոբլեմատիկան լուծելու հստակ ռազմավարություն ունենք, մենք նախորդ տարի ընդունել ենք, և շատ կարևոր ենք համարում, որպեսզի ի վերջո Հայաստանում լրատվամիջոցները գործեն թափանցիկ։ Տեսեք, այսօր լրատվամիջոցները կառավարությունից, բարձրաստիճան պաշտոնյաներից պահանջում են, որպեսզի նրանք լինեն թափանցիկ, հաշվետվողական, և նրանք չեն պահանջում, դա մեր կրեդոն է, ես ասացի, որ ժողովրդավարությունը մեր հիմնական բրենդն է։ Իսկ կներեք, լրատվամիջոցները չպետք է թափանցիկ գործեն։ Դրա համար պետք է գործեն և կգործեն թափանցիկ, դրա համար մենք ընդունել ենք օրենսդրություն լրատվամիջոցների ֆինանսական թափանցիկության և հաշվետվողականության մասին, իմիջիայլոց ուզում եմ ընդգծել, որ մենք այդ նույն կարգավորումները անում ենք կուսակցությունների համար, և նաև իրական լրատվամիջոցների իրական սեփականատերերի բացահայտման մեխանիզմներ ենք դնում, որպեսզի հանրությունն էլ կարողանա լրատվությունը և լրատվության մեջ առկա հնարավոր քաղաքական շահագրգռությունները բացահայտել։ Ընդ որում մենք, ես շատ կարևոր է, ես չեմ ասում, որ լրատվության մեջ այսպես լրատվությունը, այսպիսի պուրիտանական լրատվություն ենք մենք, ամբողջ աշխարհում էլ լրատվությունը ինքը քաղաքական ազդեցությունների տիրույթում է, բայց մենք կարևոր ենք համարում, որ հանրությունը կարողանա տեսնել կապերը, և ֆինանսական կապերը, և քաղաքական կապերը, որպեսզի ինքը որևէ լրատվություն և դիրքորոշում գնահատելիս, ինքը իր ընկալման բանաձևերով ֆիլտրի այն, ինչ որ իրեն շեղում է բունայությունից, և կենտրոնանա բունայության վրա։ Հաջորդը, մենք նաև կարգավորումներ ենք անում, իմիջիայլոց դա էլ մի պրոցես էր, որը սկսվել էր, բայց էլի կովիդի և պատերազմի և չգնաժամի պատճառով հետաձգվեց, շատ կարևոր ենք համարում, և կառավարության ծրագրում էլ այդ կարգավորումները դրված են, որպեսզի լրագրողական էթիկայի կանոնների կարգավորման հարցը լուծվի։ Ընդ որում մենք ամենևին չենք խոսում, որ կառավարությունը կամ որևէ պետական մարմին պետք է զբաղվի դրանով, ոչ, մենք պետք է օրենսդրական մեխանիզմները ստեղծենք, որպեսզի լրագրողները, լրագրողական հանրությունը ինքը զբաղվի դրանով, և ինքը իր էթիկայի կանոնները սահմանի, և ինքը հետևի էթիկայի կանոնների պահպանմանը, և մենք հետևականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Իսկ պատգամավոր Ալեքսանյանը, կարծում եմ, տվել է քաղաքական գնահատական, և շատ դժվար է այդ քաղաքական գնահատականը անհիմն համարել վերաբերելի մասով։ Իսկ հարցին, եթե ես լինեի գործող լրագրող, ինչպես կվերաբերվեի, ես կվերաբերվեի, որ դա իմ մասին չի։ Որովհետև եթե իմ մասին է, դա ուրեմն այդքան էլ լավ բան չէ։ Սիվիլնետից Գևորգ Քոսունյանը իմիջիայլոց ինքը Ալեքսանյանը ելույթում հստակ ընդգծել է, որ իր հարգանքի տուրքն է մատուցել բոլոր լրագրողներին, ովքեր ինձ մասնագիտական պարտքն են կատարում։